Բարև բոլորին, ձեզ հետ եմ ես Արմանը, բարի գալուստ Թայթուբալիկ եւ շարունակում ենք Crazy Machines 3 խաղի անցումը, երրորդ մասն է մեզ մոտ, Electricity Sveti Vetzer, 16-ից 21-րդ ուրվերն է, տենց ասեմ, գնացինք, հոսանքի հետ ենք գործ ունենալու, զգուշապետ լինել, որպիսի հոսանքը մեզ չխփի, բարբիկյու ինչա պետք անել աստեղ պածկասկած կա շտեպցել ա այս ինչա բլենդեր այսի ու բլենդեր տրիքստ է այս կարանք սենց տանենք միածնենք ա լամպ բայց ինչա տալի մեզի լամպը Lamp չեն կարա ստեմցնենք։ Չէ, ես ինչա։ Ա, սի տարայնիկա։ Լավ, լավ։ Այս կոմ տանենք, տարայնիկը միացնենք, հոպ, հոպ։ Բլենդերը միացնենք, միացի բլենդեր։ Լույս միացնենք, որ լուսնի տենանք ինչ ենք անում։ Այն ինչ է սարտարջերը։ Ասում է բլենդերը սխալ ես միաց։ Ա, սենց, լավ, արջկա, հա, ոթի մեզ չի թողում դնեմ։ Այս ինչա։ Պլիտա։ Ա, պլիտան էլ բանի տակը, բնականաբար։ Շայնիկի տակը։ Այսքի չեմ կարում է աստեմ Հաղա միքիչ էս կոմ վերենք Ահա Այս էստեղ Գնաց Ու բարբիկյում պատրաստ է Հաջորդ մեխանիզմը մեզ մոտ տեսնենք ինչ է Սադավոտ լուբիցել լույսերը ա երևի դու միացնենք մատ միացնենք տենանք ինչա կատարում ոչ մի բան ա այսի ծանոթ ա այսի պարզ ա ինչա ֆոտո էլեմենտ ա ակումուլյատոր ռազետկա էլի ռազետկա այսի մեխանիզմը այսի աստաց տեալնելու ինչ սրտովջ այսենց տրինք մատորը պտի միասնենք մեկ է լույս լավ լավ հլմի վարկյան ով սաղ թապավ գետին ես ինչ էր ա լավ սպասիլը ա լավ հասկացա միաց հյուստա Ահան, դու արի այստե, այս ես կաղգցենք, միասնենք ստեղից, այսիք բերենք, այստեղ կարանք դենենք, միասնենք շտեպցել իրատեղը, մատորը տրայնիկից, հելու մատ աշխատաստմ ենք, այսի չպտի խանգարվեսի, ես կմ արելը, դու ես կմ արի բապշե, ֆոտո էլեմենտի օգնությամբ պտի գնոպկեն սխմեց, բայց գնոպկեն որ սխմեց ինչ տվեց էդի մեզ լավ, այս եկավ ստեղ հարց չկա ինչ առնելու որ ա, դա շարժվեց ինձ ախ, ով ընգավ հետո ոչ մի բան ա լավնա, չէ դինամիկը, դզուց իրեք։ Մի վարկյան, բայց այսի ինչ այսի, արա սպասիլ է,
այս իստեղ լավ, լավ, այս այսենց կմիասնենք, չէ, պտի որելի, կաշխատի, կնոպք են, որ սխմվի, ստեղ ոսանք կգնա, լավ, լավ, այս կնոպք են, հա, պտի, լավ, ասկացա ինչ արնելու, նապաստակը, նապաստակը, այ, այ, լավն էր, լավ էր մտացած ամեն ինչ, հաջորդ աշխարը տեսնենք ինչ է լինելու, պրիստավլենյան նա չինայցը, ինչ-որ աշխատող բան չկա, ամեզ մոտ, դու արիլը այստե միացի, ասենք, ու, ու, շարը գնաց, ահա, այսի, ինչին կարանք միացնենք, ա, մատոր կաստեղ, ոպա, մատորը սրան, ու գնաց, մատորը կաշխատե ենի կերնի, վերևի կնոպք են էլ կսխմի, չէ եղա վարա, չասկացա, Հա, վերևը սխմուվավ, հա, հա, հարս չկա, այսի սխմուվավ, բայց այդ ինչ տվեց մեզ, այդ ինչ տվեց մեզ, մեր հիմնական նպատակը չեմ ասկանում հիմա, շարիկը կծում ենք հա հետո, մի վարկյան ես ինչա, վետրո գեներատր, շարիկը կչի, Հալը մի վարկյան, լավ, լավ, արդեն պատկերը պարզա, դի հոսանքը մի ձև պոխանցենք, այսի կպչի, այսի ես կնոպք ենք միասնի, լամպը կաշխատի, վոտո էլեմենտը կաշխատի, այսի ստեղ կպչի, այսի եկավ խպեց սրան, էլա վերև ճարթեց, այսի Այսա ուզածը, այսա, ինք չէ մոտիկ, այսի ինչ հա, ստեղ, այսի ինչ ենք անելու որ, այս, չէ էլ մի վարկյան, լավ, աշխատասնենք կասկանանք, ինձ տվում որ, գնաց, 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 դինամիկը կաշխատի, բայց ինչ եղավը, առաս սպասի, հեսա լավ, տեսա ես էլ ասվում եմ, այսի ստեղ աղպերջան, այսի ստեղ, այս էլ այստեղ, վերջ, ձև չկա, պտի աշխատես, գնա, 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 շարիկ, ա, այդ էր ծատրը, նրավիցը, բայց հիմա չէ աղպեր, աջող, Չիտվյորդը է կալիսը, ու ինչ պտե արվի, կնոպք են, ինչ հասում ես, այսի պտի բերենք հասցնենք ստե, աբաց են այնք դիրանը լեկա, առատես եսի խանգարում ա, այս ինչ ա, տասկա սպիտլյոյ, բան չասեց էտի մեզի, լմի վարկյան, մեզի պետք է ինչ անել, որ մեխանիզմը չաշխատի էլ, այլ, կամ անջատվի,
մի վարկան։ Ամեզ պետք է անջատվի։ Սպասի։ Սպասի, այսի իզուր չի որ ստեղա, այսի հաստատ ստեղ դրինք։ Ինչա ստեղ լինելը։ Չէ, լուրջ չեմ ջոգում ժողորդ։ Այսի շարիկ պչողը հաստատ։ Մի անշանակ է դելի։ Այս հրանք ոնց օգտագործենք։ Սպասի լե, նորից հասկանանք։ Այսի ստեղ։ Ալավ, լավ, հասկացա։ Այս այսի կկապեմ սրա հետ։ Չի կպնում։ Չի կպավ։ Ուրիշուր կարամ տանամ դնեմ հետին։ Տեղ չկա ուրիշ դնելու։ Սպասի, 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 ինձ պետք այս շարը այս ուղությամբ ուղարկել։ Ելը մի վարկյան։ Չէ, չէ վա։ Արա, լավ, լավ, սպասի, այսի ստե, այսի այստե։ Գնաց։ Շարիկ, դավայ, դու պտի այս խիչի կպա։ Այ, չէ, մի քիչ ես կոմ, մի քիչ ես կոմ, ու աստատ կաշխատի։ Ահա, շարիկ, դու պտի ձախ գնաս։ Ոպա։ Չգնաց ձախ։ Հա, գնաց, բայց մեխանիզմը չկայնեց։ Հա, կպավ բանին։ Կպավ դրա համար տենց։ Ալսենց, ոպա, այս պտի թողայինք մնար ստելի, չնգնի պտի, բայտո, ալավ, լավ, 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 հասկացա, այսի սրանքը մի ասնենք, այսի գա կղպիստ է, ալա, մի վար, ալավ, ինչ է սարտովը չի, լավ չեմ միացրե, լավ եմ միացրե յանի, Սենս կտնեմ լավ։ Հմ։ Դի որ աշխատի։ Դավայ, դավայ։ Ա, լավ էին մտացել։ Դես ֆոտո էլեմենտը պտի անջատենք, որ են կարոպկեն չխանգարեր էլի մեզ։ Լավ, հաջորդ մասը մեզ մոտ կլինի 20-րդը արդեն մեջա կոչվում։ Ինչա սպասում մեզ ստեղ։ Հա թուրը պտի իջացնենք սպոմշ ու բասկետբոլ նվը միջը, հա։ Բան չ ասեց։ Ոչ մի բան չ ասեց մեզ հետի։ Ինչ ունենք։ Այսի որտեղ կարանք օգտագործենք։ Սպասի, սպասի, ոնց որ սկսում եմ հասկանալ։ Այսի մեզ ծանոթ առարկա է։ Ինչ-որ պատտական շարժում ունենք ու էլ ինչ կարանք օգտագործենք։ Այս ինչ է, ռիչակ, ռիչակ, ա, այսի, ա, լավ, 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 այսի արդեն մի անգամից պարզա որտե, այս տեպ տիտնես դու, մի ատստե, այսքան անջատի չէ էլի, այսի ենց բան եղավ, հոսանքը կգա մատորըին ու այսի կշարժվի, սպասի, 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 այն պտտական շարժումը ոնց ենք օգտագործելու։ Ուրիշ ինչ ունենք ստե։ Պտտական շարժումը ոնց օգտագործենք։ Այս ինչ է, չեմ հասկանում։ Այս ինչ է, ցվետով։
Աճումը, հա, ցվետոկը դաժը։ Եթե ոնց են օգտագործելու։ Հետա քրքիրա։ Սպասիլա։ Որքան ըստ էս ինչա։ Հենա սպասի ասեմ, ես ըստ է, ես ակումլատոր ըստ է։ Ու ինչ ա տալի մեզ հետի։ Ահ, շարիկը հելա։ Ապտի շարիկը սենց գա ես կոմ լավ։ Լավ ես մասն էլ հասկացանք։ Ուրիշ ինչ ա պետք մեզ տեղ։ Ապեց շարիկը։ Հա լավ, սպասի, սպասի, սպասի։ Ցվետոք, նուժն Սվետ լարոստը զակ։ Այսի պետք ա, որ սենց չգա ստե ընգնի, հա։ Կամ էտի կարանք օգտա գործենք որևից է մի ձև։ Հա, այսի հենց, հա լավ, լավ, ասկաց այս շարիքով այսի պտի աշխատացնենք։ Բայց ոնց, այսի ստեք աշխատի։ Աչ, ակա, ալա լավ, լավ, հասկացա, որ չասկացա։ Մի խանգարի դու այստեղ ցվիտոք, ահա այսի միացնում ենք այստեղ ու ծաղիկը պտի սկսի աճել։ Ինչն է խանգարում քեզ, ինչն է խանգարում քեզ, դավայ ծաղիկը պտի աճի, օպա, էնի սկսեց ֆռալենկո։ Ա, հիմա մն, ա, լավ, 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 պարզա, պարզա։ Եսի կոգտագործենք, ես կկպնի, եսի կանջատվի ու շարը կգա ես կոմ։ Հետա կրքիր էր իրոք մտացած։ Չկպավ արա նորմալ։ Շատ էի։ Այնիս ես փորձեմ ըլա։ Ոտի որ աշխատի, աղ չկպավ, ասենց, սենց է լպտի աշխատի, ասպեմ չէ միլիմետրերը անգամ ինչ-որ բան ա պոխում, ոպա, թուրը իչավ, այո, և հաջորդ վերջին 21-րդ մասը մեզ մոտ, վապրոս վրեմենի, ապտի յաշիկը բերենք ստեղ ու դե էտ էլ հերիք չի, ռուզավիկն էլ միացնենք, ասի ես կոմ եկավ, ուրիշ ինչ ունենք չունենք ընթացքում, մի վարկյան, լավ ես շարը պարզ այս պահը, մի վարկյան, այս կլորը կօգտագործենք ստեղ, սենց, դե կաշխատ էլի, այն կասարագույն բիսբոլի միաչիկը պտի գա էտի, պտի գա չէ, խոդի կցինք, արդ չկա, բայց շուտ խոդին գա, թե չէ, ստեղ ուրիշելը, աշխատող ինչ մեխանիզմ կա, բան չասեց եսի մեզ, հար եսի պադյոմնի մեխանիզմը, լավ ասկացա, եսի սիրոնք են աստաց ստեղա, եսի ստեղից միացնենք թե ոնց, չէ պրինցիպի լպտի որ աշխատես դու, չէ չգնաց ենք ու, հելա արի դու ստեղ, այն շուտ պեջ էր ալներ, հելա մի վարկյան, պադյոմնի մեխանիզմն էլ կարանք, միացնենք ես ինչատ, այս է պտի միացնենք ես էլ, հա,
Հետ ուրեմ այս ստեղը աստատ, նյատը կա ստեղ, մյուսը կգա ստեղ, ինչ ես գալի։ Չի գալի։ Չենք կարա միասենք դրան։ Այս ստեղ աստատ։ Որ պատյոմնի մեխանիզմը պտի աշխան։ Արարը սպասի։ Այս տայմերները, դի ասկանանք, որը եպ պտի աշխատի, սպասի, այսի աշկիս սրա համար, որտև որ շուտ աշխատես չենք կարնալու հանենք վերը, լգնա։ Հետի եկավ ընգավ, այս պահը, ապրոստը, այսի աշուտ աշխատում, այսի շուտ տիչ աշխատիլը, այսի չերես։ Սրա միացնենք։ Այսի ստեղ, այսի ստեղ, այս է ստեղ։ Հիմա տելամ ինչ ես ասելու։ Արելի շուտ աշխատեց։ Կաղղա երկու ատ դնենք։ Ա, պրինցիպ ինչ է ալելու։ Պարզա դարնում արդեն ամեն ինչ։ Եկավ եսի ստեղ։ Հելավ վերև։ Արա ավտոն գնաց, արա չի ավտոն չպտի է թար, արա սպաս ես պետերով, լավ, լավ, շարիքին պտի, բայց ոնց երկար ասնենք ճամպեն, այս մի կշտ հեկոտա, այս է ենց, այս ստեղ, շարիքի ճամպեն պտի երկար ասնենք, վսո, աշխատող մեխանիզմ է, թե հաստատ։ Կա ասցնենք, չէ, դավայ, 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 շուտ արա։ Շարիք էլ ոտը կաղգցի թե, չգնաց շարիքը, խիարա։ Սենց կաղղա է թաս։ Ոտը կաղգցի, ոչ թե ասմ էի մնա։ Գնաց շարիքը, գնաց, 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 օպա, հարարը չգցես, ճան, աշխատեց, այսքանով կավարտենք նաև երորդ պասը, մեզ մոտ 16-21-երորդ միսյաներն էին, ձեզ հետ ինչպես միշտ ես էի Արմանը, ինչ նոր հանդիպումներ,